Գիտես, Տիմոթեոսին ասում է, ինձանից հեռացան բոլոր նրանք, ովքեր Ասիայից էին, որոնցից էր Փիգեոսը եւ Հերմեգիոսը։ Տերը ողորմություն տա Օնեսիփոսի տանը, որովհետեւ շատ անգամ ինձ հանգստացրեց իմ շղթաները ամոթալի չհամարեց, այլ երբ Ռոմում էի, մեծ ջանքով փնտրեց ու գտավ ինձ։ Եւ ասում է, մեծ ջանքով փնտրեց, գտավ եւ իմ պետքերին հաղորդ եղավ։ Եւ ես ուզում եմ ասել, որ այս կերպարների օրինակները, որ կան մեր առաջ, թող քաջալերեն ինձ եւ քեզ, հարգելի քույրս եւ եղբայրս, որպիսի մեր ներդրումը, մեր արածը փնտրելով լինի, ականջալուր լինենք, նայենք, աչքաբաց լինենք, աղոթենք եւ վստահ եմ, Տերը քեզ ցույց կտա քո պետք գալու տեղերը։ Ամեն։